Ավելի քան 8 ժամ տևած խորհրդակցություններից հետո Ժնևում ավարտվել են Ռուսաստանի ու Միացյալ Նահանգների միջև անվտանգության երաշխիքների հարցերով բանակցությունները։ Ռուսական պատվիրակության ղեկավար փոխարդգորս նախարար Սերգեյ Ռապկովը Վենդի Շերմանի հետ հանդիպումից հետո լրագրողների դասալուսի ժամանակ հայտարարել է, որ ռուսական կողմը հոգնել է դատարկ խոսակցություններ վարելուց։ Ռուսաստանի համար առաջնահերթ է մի պայման, որ Ուկրաինան ու Վրաստանը երբեք չդառնան ՆԱՏՕ-ի անդամ։ Մեզ պետք են երկաթ բետոնե իրավաբանորեն նշանակալի երաշխիքներ, ոչ թե խոստումներ, այլ երաշխիքներ։ Պետք է ապարտավոր են երբեք չդառնալ ՆԱՏՕ-ի անդամ բարերով։ Սա Ռուսաստանի ազգային անվտանգության հարց է։ Ամերիկան չի պատրաստվում բավարարել Ռուսաստանի երաշխիքային պահանջները։ Ամերիկան պատվիրակությունը գլխավորող Վենդի Շերմանը կրկնել է այնինչ ասում է Ամերիկայի իշխանությունը։ ՆԱՏՕ-ի դերները բաց են բոլոր ցանկացողների համար։ Մենք ոչ մեկին թույլ չենք տա վերջ տալ ՆԱՏՕ-ի բաց դռների քաղաքականությունը, որը միշտ առանցքային է եղել Դաշնքի համար։ Մենք հստակ հասկացել ենք, որ ԱՄՆ-ն ցած է Եվրոպայում կոնկրետ հերթիրային համակարգերի ապագայի քննարկման համար, միջին հերրահարության միջուկային ուժերի պայմանագրի դադարեցման լույսի ներքո։ Սերգեյ Ռապկովը հայտարարել է, որ բանակցությունների ժամանակ ամերիկյան կողմին ասել են, որ Ռուսաստանը Ուկրաինայի վրա հարձակվելու մտադրություն չունի ու չի պատրաստվում վախենալու կարիք չկա։ Ամերիկյան կողմը նշում է, որ չներխուժման ապացույցը լինի այն, որ Ուկրաինայի ճակատից ռուսական զորքերը վերադարձվում են զորանոցներ։ Ավետիս Հարությունյան, ժամ լրատվական։